Ջոն Բիվեր Բարի թե Աստված Ներածություն Վերջերս հեռախոսազրույց ունեցա մեծ հարգանք վայելող մի քրիստոնյա առաջնորդի հետ։ Մենք արդեն հրաժեշտ էինք տալիս իրար, երբ նա անսպասելիորեն ասաց. «Ջոն, սպասիր մի րոպե. Ես պետք է մի բան ասեմ քեզ. Վերջին 20 տարիների ընթացքում դու շատ գրքեր ես գրել, բայց կա մի գիրք, որ դու պետք է գրես. Այն ճիշտ ժամանակին եկած մարգարեական ուղերձ է եկեղեցուն. Սա երկնքի հանձնարարությունն է քեզ». Երբ նա ավարտեց իր խոսքը, ես արդեն ծնկներիս վրա էի, երկյուղած Աստծո ներկայությունից. Այդ հեռախոսազանգից հետո մի քանի շաբաթ ներսումս այս գիրքը գրելու անհաղթահարելի ցանկություն առաջացավ. Այս ուղերձը հիմնված է մեկ պարզ հարցի վրա. «Արդյոք Բարին բավական է»։ Մեր օրերում Բարի և Աստված բարերը կարծես հոմանիշներ են դարձել։ Մենք հավատում ենք, որ այն, ինչն ընդհանուր առմամբ բարի է համարվում, պետք է համապատասխանի Աստծո կամքին։ Առատաձեռնությունը, խոնարհությունը, արդարությունը բարի են։ Եսասիրությունը, ամբարտավանությունը, դաժանությունը չար են։ Թվում է, այս տարբերակումը շատ հասարակ է։ Բայց միթե ամեն ինչ այդքան պարզ է։ Եթե բարին այդ աստիճան ակնհայտ է, ինչու է Եբրայեցիների 5:14-ը սովորեցնում, որ մեզ զանազանություն է հարկավոր այն ճանաչելու համար։ Պողոս առաքյալը գրում է. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը»։ Հռոմեացիների 12:2 Մենք չենք կարող զանազանել, թե ինչն է ճշմարտապես բարի մեզ համար, առանց նախապես մեր միտքը նորոգելու։ Առանց վերափոխման, որը գալիս է մեր մտքերը նորոգելու միջոցով, մենք բաց ենք թողնում այն զարմանալի Աստծով լեցուն կյանքը, որը կարող ենք ունենալ Քրիստոսի մեջ։ Մինչև այս աշխարհն արարելը, Աստված ծրագիր ուներ ձեր կյանքի համար, որում կան իրականացված նպատակներ, անսահման ուրախություն և լիակատար բավականություն։ Նրա կամքը և ծրագիրը ձեր կյանքի համար կատարելապես ու լիովին բարի են։ Այնուամենայնիվ գոյություն ունի կեղծված բարի, որը կարող է թույլ չտալ, որ ընդունեք Աստծո լավագույնը։ Ցավոք, մեզնից շատերը բավարարվել են այդ կեղծիքով։ Մենք անգիտակցաբար, իսկ երբեմն գիտակցաբար, մերժել ենք Աստծուն, ձգտելով ակնհայտորեն բարի նպատակների։ Առաջին եկեղեցու առաջնորդները շարունակ զգուշացնում էին մեզ այս խաբեության մասին։ Խաբված լինելը նշանակում է հավատալ, որ մեր կյանքը համապատասխանում է ճշմարտությանը, այնինչ իրականում այդպես չէ։ Ինքը Հիսուսը զգուշացնում էր, որ մեր օրերում խաբեությունն այնքան հմտորեն է քողարկված լինելու, որ նույնիսկ ընտրյալները կարող են զոհ գնալ դրան։ Միթե մենք կարող ենք թեթևորեն վերաբերվել այս զգուշացումներին։ Միթե կարող ենք անտեսել դրանք, համարելով, որ մենք վեր ենք խաբեությունից և կարող ենք բնազդորեն զանազանել բարին չարից։ Ես բարի լուր ունեմ ձեզ համար։ Աստված չի փորձում թաքցնել լավագույնը, որը պատրաստել է մեզ համար։ Նա քողջի գցում մեր աչքերին։ Նա խոստանում է, որ փնտրողները գտնելու են։ Եթե նվիրվենք ճշմարտությունը փնտրելուն, մենք չենք խաբվի կեղծիքով։ Հարցը հետևյալն է. արդյոք մենք կուղենք մեր հայացքը ճշմարտության աղբյուրին, թե կբավարարվենք Աստծո և նրա կամքի մասին մակերեսային գիտելիքներով։ Հուսով եմ, որ կարդալով այս գիրքը, դուք մեկընդմիշտ որոշում կկայացնեք, որ այլևս չեք բավարարվելու այն ամենով, ինչը չի համապատասխանում Աստծո լավագույնին ձեզ համար։ Եկեք աղոթենք մինչև սկսելը։ Հայր Հիսուսի անունով, բացիր իմ աչքերը, ականջները և սիրտը, որ տեսնեմ, լսեմ և հասկանամ քո կամքը իմ կյանքի համար։ Սուրբ Հոգի, սովորեցրու ինձ Հիսուս Քրիստոսի ճանապարհների խորությունները այս ուղերձը ընթերցելու և լսելու ընթացքում։ Ես սպասում եմ քեզնից, իմ ուսուցչից։ Խոսիր ինձ հետ այս գրքի ամեն նախադասության մեջ, թող որ իմ կյանքը հավիտյան փոխվի։ Ամեն։